Առաջիկա երկու շաբաթվա ընթացքում Նյու Յորքում կայանալու է միջուկային հնգյակի անդամ երկրների հավաքը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Ռյաբկովը։ Միջուկային հնգյակի համակարգման իրավասությունն անցել է Չինաստանին, որն էլ կազմակերպելու է հավաքը։ Միջուկային հնգյակի հավաքը կազմակերպվում է մի իրավիճակում, երբ միջազգային կյանքում ոչ միայն աննախադեպ ավելացել են միջուկային հնարավոր պատերազմի մասին խոսակցությունները, այլ միջուկային տերությունները նաև ըստ էության ճոճում են այդ սպառազինությունը տարբեր քայլերով, իհարկե ոչ ռումբի կիրառման, բայց միջուկային զինանոցի թարմացման, շարժերի վարժանքների։ Դրան զուգահեռ հենց այս օրերին ակտիվորեն խոսվում է այն մասին, որ Իսրայելը կարող է հարված հասցնել Իրանի միջուկային օբյեկտներին որպես Իրանի հրթիռային հարվածին պատասխան։ ԱՄՆ-ն հայտարարել է, որ չի ողջունում այդպիսի հարվածի միտքը և չի աջակցի դրան։ Bloomberg գործակալությունը հայտնել է, որ Սաուդյան Արաբիայի արքայազնի միջոցով Իրանին Վաշինգտոնը փոխանցել է, որ տեղյակ չէ այդպիսի հարված հասցնելու Իսրայելի մտադրությունից, բայց որևէ կերպ չի աջակցի նման հարվածին։ Փորձագետները կարծում են, որ եթե ԱՄՆ-ն չաջակցի, ապա Իսրայելը չունի Իրանի ստորգետնյա օբյեկտներին հարվածելու ռազմատեխնիկական կարողություն։ Միևնույն ժամանակ նախորդին եղան տեղեկություններ, որ Իրանը կատարել է միջուկային ռումբի փորձարկում։ Արձանագրվել է երկրաշարժ, որի ամպլիտուդի չափումները խոսում են այն մասին, որ դրա առաջացման պատճառը կարող էր լինել պայթյունը։ Իրանն ունի միջուկային ռումբ, թե ոչ, սա ներկայիս համաշխարհային պրոցեսների առանցքային ինտրիգն է, հաշվի առնելով եւ այն, որ դա չէր կարող իրականություն դառնալ առանց միջուկային հնգյակից առնվազն որևէ մեկի գործուն աջակցությամբ։ Այդ իրադարձությունների ֆոնին միջուկային հնգյակի Նյու Յորքում սպասվող առաջիկա հավաքի առանցքային հարցը թերևս լինելու է այն, թե արդյոք այն աշխարհում ավելի բարձրացնելու է միջուկային պատերազմի ռիսկը, թե հակառակը էական դեր կունենա բավականին բարձրացած այդ ռիսկը նվազեցնելու ուղղությամբ։ 2022 թվականի հունվարին, երբ դեռևս չէր բռնկվել ուկրաինական պատերազմը, միջուկային երկրների հնգյակը կամ այլ կերպ ասած ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներ Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Բրիտանիան, Ֆրանսիան և Չինաստանը տարածեցին հայտարարություն, որը միջուկային պատերազմ թույլ չտալու մասին էր։ Այդ հայտարարությունից 2 տարի անց միջուկային պատերազմի վտանգը միայն աճել է։ Եթե դա հնգյակի կուլիսներում կառավարվող պրոցես է, դա իհարկե մի հարց է, իսկ եթե պրոցեսը սպառնում է դուրս գալ հնգյակի կառավարումից, դա մեկ այլ և շատ լուրջ հարց է։ Իրանն հայտնում է, որ Իրանի արտաքին գործերի նախարար Աբաս Արախչին նամակ է հղել աշխարհի իր գործընկերներին։ Նա ասել է, որ իսրայելական ռեժիմի անսահմանափակ իմունիտետը հանգեցրել է նրա ագրեսիայի ընդլայնմանը և Լիբանանի դեմ լայնածավալ հարձակմանը, իսկ իր պարտականությունների կատարելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անկարողությունը համարձակություն է ներշնչել այդ վարչախմբի ռազմատենչ առաջնորդներին, որպեսզի շարունակեն իրենց մշտական հանցագործությունները։ Իրանի արտգործնախարարը միաժամանակ հավաստիացրել է, որ Իսլամական Հանրապետությունը հարկ եղած դեպքում լիովին պատրաստ է գործի դնել պաշտպանական ավելի ուժեղ միջոցներ և այդ կապակցությամբ կասկածի ոչ մի տեղ չի թողնում։ Հոկտեմբերի 9-ին, այն բանից հետո, երբ Իսրայելի վարչապետ Նաթանյահուն արգելել է պաշտպանության նախարար Գալանտի ԱՄՆ այցը, Սպիտակ տունը երկամսյա դադարից հետո կազմակերպել է Բայդեն-Նաթանյահու հեռախոսազրույց, որը տևել է ընդամենը 50 րոպե։ Ընդ որում բանակցությունների մի հատված ընթացել է ԱՄՆ փոխնախագահ Հարիս Իսրայելի վարչապետ Նաթանյահու ձևաչափով։ Vesti.go.il կայքը համարում է, որ Բայդեն-Նաթանյահու հարաբերությունները վերջնականապես խաթարված են և Իսրայելի վարչապետը Սպիտակ տանը սպասում է հանրապետական Թրամփին։ Ըստ տեղեկությունների ԱՄՆ-ն հրաժարվել է Իսրայելին տրամադրել խորքային թիրախներ խոցող ավիառումբեր կամ Իրանի դեմ հարվածներին ներգրավել B-2 ծանր ռմբակոծիչները։ Իսկ միայն սեփական ուժերով Իսրայելը չի կարող հանկարծակի թիրախային և խորտակիչ հարվածներ հասցնել Իրանին, ինչպես խոստացել է պաշտպանության նախարար Գալանտը։ Իսրայելական մամուլը հղելով Reuters-ին կասկածում է, որ Նաթանյահուի ռազմական կաբինետը կարող է Իրանին հարվածելու որոշում ընդունել։ Բրիտանական լրատվամիջոցին հայտնի է դարձել, որ վերջին օրերին Թեհրանից հատուկ բանագնաց է գործուղվել Պարսից ծոցի երկրներ։ Փոխանցվել է հստակ ուղերձ. Եթե նրանք իրենց օթային տարածքը տրամադրեն Իսրայելին, ապա դա կդիտվի պատերազմական ակտ դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Ըստ մերձավոր արևելյան 3 վստահելի աղբյուրի՝ Սաուդյան Արաբիան, Քաթարը, Արաբական Միացյալ Էմիրությունները, Վաշինգտոնին հստակ զգուշացրել են, որ Իսրայելին օթային միջանցք չեն տրամադրի, որպեսզի
հարվածներ հասցնի Իրանին։ Ավելի վաղ Իսրայելի հարձակումից Իրանին հոբ միջոցներով օգնելու մասին հայտարարել են Իրաքը և Սիրիան։ Իրավիճակին հավելյալ բարդություն է հաղորդել Իսրայելի կողմից Լիբանանի հարավում ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերի թիրախավորումը։ Հատուկ հայտարարություն է տարածել Իտալիայի վարչապետ Մելոնին, իսկ Հռոմում Իսրայելի դեսպանը կանչվել է ԱԳՆ-ը։ Միջադեպին անդրադարձել է նաև Ֆրանսիան, որը սպասում է պաշտոնական բացատրությունների։ Այս համատեքստում Իսրայելի կողմից Իրանին հարվածելու հավանականությունը նվազ է։ Նաթանյահուի ռազմական կաբինետը նման որոշում կարող է ընդունել թերևս միայն ներքաղաքական նկատառումներից ելնելով։ Մեր տուն Իսրայել ընդդիմադիր կուսակցության առաջնորդ Լիբերմանը հայտարարել է, որ միայն Իրանի դեմ կործանիչ հարվածները կարող են վերականգնել Իսրայելի միջազգային արժանապատվությունը, բայց նույնիսկ նա է խոստովանել, որ Իսրայելի և Իրանի հնարավորությունները համադրելի չեն և տևական պատերազմ չի կարող լինել։ Խոսք չկա սվոպ տարբերակով ադրբեջանական կամ ռուսական գազը Ուկրաինայի տարանցիկ խողովակով Եվրոպա առաքելու մասին, այդպիսի բանակցություն նույնիսկ չի վարվում, հայտարարել է Ռուսաստանի էներգետիկայի նախարար Նովակը։ Այս հայտարարությունը բավականին ուշագրավ է, հատկապես այն հայտարարության ֆոնին, որ Հռոմում սեպտեմբերի սկզբին արել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նա հայտարարել էր Իտալիայում մասնակցելով էներգետիկ թեմաներով համաժողովի, որ Եվրամիությունը դիմել է Ադրբեջանին Ուկրաինայի և Ռուսաստանի Դաշնության միջև գազային տարանցիկի շարունակության վերաբերյալ բանակցությանը նպաստելու համար։ Ադրբեջանի նախագահը հայտարարել էր, թե այդ հարցում լավատեսությամբ է նայում բանակցության հեռանկարին։ Ինչու պետք է Եվրամիությունը դիմեր Ադրբեջանին Ուկրաինայի և Ռուսաստանի միջև բանակցությանը նպաստելու համար, այն դեպքում, երբ Կիևը հայտարարում էր, որ խոսք չի կարող լինել Ռուսաստանի գազի տարանցումը շարունակելու մասին, որի վերաբերյալ պայմանագիրն ավարտվում է 2024 թվականի դեկտեմբերի 31-ին։ Փոխարենը Ուկրաինան հայտարարել էր, որ պատրաստ է խողովակաշարով տարանցել այլ գազ։ Եվրամիությունն ունի ուկրաինական տարանցիկի կարիքը, հատկապես ձմռանը։ Բրյուսելը մասնավորապես նաև Գերմանիան շահագրգռված են դրա շարունակությամբ և պատրաստ անգամ ռուսական գազի մատակարարման։ Բնական է, որ դրա ցանկությունն ունեն երկրները, որոնք ստանում են այդ գազն անմիջապես, ինչպես Հունգարիան և Սլովակիան։ Սակայն Ուկրաինան միաժեք հայտարարել է, որ չի երկարաձգի ռուսական գազի տարանցման պայմանագիրը, երբ այդ պայմաններում Եմեն դիմում է Ադրբեջանին օգնելու համար, ինչպես Հռոմում հայտարարել է Ալիևը, ապա այստեղ կարող է լինել մեկ տրամաբանություն՝ սվոփ մատակարարում, երբ Ուկրաինան կտարանցի ադրբեջանական գազը, իսկ Ռուսաստանն այդ ծավալի գազ կվաճառի Բաքվին, որպեսզի համաձայնի, որ ադրբեջանական գազն իր տարածքով հասնի Ուկրաինա։ Բայց ահա Ռուսաստանի էներգետիկայի նախարար փոխվարչապետ Նովակը հայտարարում է, որ չի կարող խոսք լինել սվոփ տարբերակի մասին, նաև չկան համապատասխան ենթակառուցվածքներ դա իրականացնելու համար, և ընդհանրապես չի եղել այդպիսի առաջարկ և բանակցություն։ Ալիևը սուտ էր խոսել Հռոմում, թե Ռուսաստանը շրջում է գազային սեղանը, քանի որ գոհ չէ բանակցության ընթացքից և պայմաններից, կամ պարզապես որոշել է այդ հարցում բարձրացնել խաղադրույքը։ Արդյոք Մոսկվան դնում է պահանջ, որ Ուկրաինայի զինուժը հետ քաշվի Կուրսկի մարզի Սուջա բնակավայրից, որտեղ գտնվում է գազաբաշխիչ խոշոր կայանը, որը վերջին կետն է ուկրաինական տարանցիկ խողովակ մուտքից առաջ և որը ուկրաինական ստորաբաժանումները վերահսկողության տակ էին վերցրել Կուրսկի մարզ մտնելուց հետո, թերևս ակնկալելով, որ գազաբաշխիչ կայանի վերահսկողությունը կարող է Կիևին տալ գազային բանակցության խաղակարդ